Ուղիղ եթերում եք, մեզ կարող եք հետևել Հայելիք ETM-ի YouTube-յան էջում և այլ էջերում ևս։ Իմ հյուրն է Ադրբեջանի հարցերով փորձագետ սոցիոլոգ Արմինե Հադիվեկյանը։ Բարև ձեզ, Արմինե, շնորհակալ որ համաձայնեցիք գալ այս զրույցին։ Երեկ իր էջում Ռուբեն Մելիքյանը գրել էր, իրավական ուղի ՀԿ համնադիր Ռուբեն Մելիքյանը հայտնել էր, որ ադրբեջանագետ Արմինե Հադիվեկյանին ծանր վիրավորակի թեմայով կրկին կանչել են ոստիկանություն։ ԵՄԵ դեսպանատան մոտից ուղիղ ոստիկանության ասիլի բաժին ծանր վիրավորակի հերթական թեմայով այս անգամ Հադիվեկյանը մի հարցազրույցում Ռուբեն Ռուբինյանին անվանել էր «Տորիչելյան դատարկություն»։ Իրավապարները դա ընկալել էին «Կոնչնի դատարկություն» ու առաքի մեր սկսել քրեական վարույթ մենեջմենտ ավարտ Ռուբեն Մելիքյանի Facebook-յան էջից։ Նորից ձեզ կանչել են և կանչել են բացատրություն ստանալու նպատակով, մենք եկանք առաջիսկ պահանջով և ասացինք, որ բացատրելու ոչինչ չունեն, որովհետև իրականում ստեղ խնդիր կա, որովհետև հոդվածը ինքը, բուն հոդվածը կանխարգելում է, կամ չգիտեմ պատժում է ծանր վիրավորանք հասցնելու համար։ Հիմա ինչ բանա ծանր վիրավորանքը, բացվածքը չկա ոչ մի տեղ, այսինքն խոսքը չի գնում պարզապես վիրավորելու կամ վիրավորանքի մասին։ Մարդը պետք է խորը տրավմա ապրի, այսինքն ծանրություն, չգիտեմ, ընկնի դեպրեսիայի մեջ, ինչ-որ ծանր հոգեբանական տրավմա ապրի, վախեր սկսեն նրան հետապնդել, այսինքն ծանրը մի քիչ ավելի ուրիշ որակավորում է և դա սուբյեկտիվ գնահատական է, այսինքն անձը ինքն է չափում ինչ ծանրությունը, կամ առնվազն գնում է լուրջ հոգեբանական էքսպերտիզայի անցնում կամ հոգեբուժական, որի հիմա վրա եզրակացություն ենք ստանում, որ մարդը իրոք ապրել է ծանր վիրավորանք։ Հիմա իրոք ես ասել եմ Տորիչելյան դատարկություն և ես բացարձակապես պատասխանատու եմ իմ ասածին, որովհետև ես գնահատում եմ մարդկանց ոչ թե իրանց լավ կամ վատ լինելով, այլ նրանց գործելաոճով, նրանց աշխատանքով, նրանց արդյունավետությամբ և այն տեքստերը, որոնք նրանք արտահայտում են և այդ տեքստերի համապատասխանելությունը նրանց արարքներին, որովհետև այսօրվա իշխանությունը ունի մի շատ հրաշալի առանձնահատկություն, այն մի բան ասում են, բայց իրականում անում են ճիշտ հակառակը։ Եվ այդ ամեն ինչը հաշվի առնելով, ես որպես մասնագետ, որպես կիրթ մարդ, իրավունք ունեմ տամ գնահատական այս գործիչներին։ Հիմա այդ բառակապակցությունում ծանր վիրավորանքը որ հատվածում է գտնվում, ուրեմն մի քանի դրվագներ էլ կար, այսինքն Տորիչելյան դատարկությունից բացի ևս մի քանի որակավորումներ կարող որոնք բան են արել, բայց երբ որ մենք խոսում ենք քնիչի հետ, ասում եմ, պարոն, ծանր վիրավորանքը ստեղ որտեղ, այսինքն որտեղից է երևում ծանր, ասում եմ, ես չգիտեմ, ինձ ռոլիկ ուղարկել են, ասել են հանի ինչ որ կա, մարդը ինչ իրական ճծակել է, ինչ պեղել է, դա էլ հանել է։ Ո՞վ ուղարկել օրինակ։ Իր վերադասը հիմա անուն ազգանուն մեզ չհայտնեցին և ես ոնց հասկանում եմ, ստորիկի իրավունք ունեն մեզ չհայտնել։ Այն ամենայնիվ ինչ որ մեկը ենթադրելով, այսինքն արդեն կանխավարկածով, ուղղորդված և տրամադրված իմ անձի նկատմամբ, վստահ լինելով, որ ես ոչ մի նորմալ բան չեմ կարող ասել, իմ ամեն մի խոսքը դա վիրավորանք է ցանկացած իշխանավորի նկատմամբ, ոչ էլ լսել են, վերցրել են այդ YouTube-յան լինքը, ուղարկել են քննիչին, ասել են ուսումնասիր։ Քննիչները ոչ հոդվածի մասին գիտի, ոչ ինձ գիտի, ոչ էլ հասկանում է ինչի մասն է խոսքը դնում, սա ինչքան փիս բարկա հանել է, ոնց հասկացել է, տենց էլ հանել է, և դրա հիման վրա քրեական գործաչի են, ոնց է կոչվում այդ նախնական նախապատրաստական գործողությունները, և մեզ հրավիրել է զրույցի, որի ընթացքում պարզեց, որ Կոնչնի դատարկության մասին չի խոսք գնում այդ Տորիչելյան, թեթև լիգբեզ անցկացրեցի, պատմեցի ով է Տորիչելյան և ինչ լումա ունի նա համաշխարհային գիտության մեջ և ֆիզիկայի,
ու բացատրեցի ինչա նշանակում տորի չնա հետաքրքիր է որ մասնագետները պատմաբաններ թուրքագետներ բան որ տգետ անգրագետ անտեղյակ ամեն պիտակավոր տվել են հա այդ շատ տգետ տգետ բառնել է չէ՞ հենց տգետ բառնել էր այդ ցանկում այո տգետ բառնել էր այդ ցանկում բայց դա ապացուցել է շատ հեշտ է գործել վստահաբար իդեպ ասած երբ որ ինձ երկրորդ անգամ էին հրավիրել երկրորդ քրական գործն էին հարուցում եւ հրավիրել էին Ռուբեն Մելիքյանը Եվ պարաթիվի ալիքում կա այդ տեսագրությունը, ասենց ես ինձ հետաքրքիր է տգետ բառը ծանր վիրավորանք է, թե ոչ Փաստորեն պարոն Մելիքյան իրոք դա ծանր վիրավորանք է, որովհետև ես երրորդ գործի մեջ արդեն տգետ բառը ընդգրկել է որպես բան ծանր վիրավորանք։ Բառը 3-4 պատմաբաններից ես գնահատական եմ լսել, որ ինքը տգետ է, չեմ ասում պատգամավորիչը, ով վերակացել այդ մարդկային, այդ տղային ասել է տգետ, այսինքն ուրիշ կարծիք լսեք, մաֆիաստուն այլ տգետ են։ Հիմա նեղանում են, չեն նեղանում, իրանք մենակ մի ուղի ունեն։ Գլուխները բանանեն, կամ գործից ազատվում են եւ տեղը զիջում են գիտակից, գրագետ մարդու, կամ աշխատում են իրազա եւ ապացուցում են ինձ ինչքան եմ ես խարվում, բայց առ այսօր այդ մարդիկ ոչ մի բանի մասին տարեկանում նոր պիտի աշխատեն դրանց վրա։ Դե ի՞նչ, չգիտեմ, ուրեմն բայց տգիտությունը դա փաստ է, դա այսինքն դա վիրավորանք չի, դա ընդհանրապես փաստի արձանագրությունն է։ Մարդը տարական բաներ չգիտի։ Ընդ որում անցաչափատել Բաղդասարովը շատ կոնկրետ խոսեց իր թեմայով, այդ աբսուրդային համարեց հանդիպումը, որ Մոսկվայում է տեղի ունեցել, եւ ներկայացրեց, թե ով է ինչ է իրանից ներկայացնում է Սանձը եւ որտեղ է կրթություն ստացել, որտեղ բուծում են միայն թուրքերը, որ բուծում են միայն իրանց գործակալներին։ Դե եթե մենք արտգործ նախարար Օմեգա անվան գործակալ ենք հանդուրժում, ի՞նչ ապատայթում երբիսիներ ունենանք Ու պատասխան չկա, արձակ չկա, բայց ասում էր, ԱԱԾ-ն չի հրավիրում Բաղդասարովին։ Չէ, ԱԱԾ-ն որ երեկ ասել էր, որ բանը շպիոնների ցանց են բանարե, որոնք Հայաստանի հարտարածքին ամբողջականության եւ ամբողջականության։ Ես անկեղծ ասած, հույս ունեի, որ սրանց են ձերբակալել, բարձրաց չէ ինչ որ անհայտ մարդիկ, որոնք Facebook-ում մի առավոտ զարթնեք, տեսնեք երբ բոլորը ձերբակալված են գործակալ։ Իսկ ով պետք է ձերբակալի։ Ես վստահ եմ ԱԱԾ-ի մազգային ուժերը կան։ Հիմա 5 հոգի են, թե 10 հոգի կան, չի, չի։ Իրանք չեն որոշում դա։ Մի հատ կարող է որոշել, էլի այդպես չի։ Ես դեմ չեմ։ Ես լրիվ կողմ եմ, մի գեղեցիկ ու ես ամբողջ հայրենի մատուցանը տեսնեմ կալանքի տակ, միայն կողմ եմ։ Այդ ԱԱԾ-ում էլ չէ կան նորմալ հայ, լավ հայ, այսպես չասեմ, ուրիշ բառ չասեմ։ Կան հայեր, որ եւ այս ամենով հանդերձ իդեպ դե մենք խոսում ենք, հա, երեք է զրուցեցինք, որ սա շատ ինչ որ սկսել է, բան շատ տարածում ստանալ, բոլորին էստեղ արդեն ու գալիս խոսում է, ինչ խոսում է, բոլորին հավիրում են գործեր են արվում, ոստիկանություն։ Հիմա տեսեք, մի անգամ է մեր զրույցի ժամանակ ասեցի, կարելի է երկիրը հանձնել, մեր հայրենիքի 80%-ը հանձնել Արցախի, Սյունիքին, թուրքերին ինքը Այդ վերջին բանը թրքահպատակ է, էլի որ իր վերանով ասես, չէ՞ եկել նստել է, թշնամին եկել է մեր հողի վրա նստել է։ Տա, մի հատ է գերի հանձնել, մի հատ է ուղարկել, որ գերիների տան այդ մարդու խոշտանգեն սպանեն հետ ուղարկել, մի ուրիշ գերիների էլ բերի դատ, ի՞նչ է բանը անի, տելեֆոնների մեջ էլ միջև հիմա դիակները պահի, չէ՞, հետո մի հատ էլ հոխորտը ասի, իդեպ, այդ դրա մասին խոսենք, հետո խոսքի ազատության մասին։ Պատասխանում են ինչ որ ինչ խոսում են այս մարդը, մի հատ մոլագար ունեն, կամ Ռոբերտ Քոչարյանն է դիրա շնագայելների ողմակ հարցակ, կամ Սերժ Սարգսյան, չեն ազատվում։ Երեք էստեղ շատ հետաքրքիր բացատրություններ տվեցին, ձեր կարծիք ինչի՞ չի ազատվում այս երկու կերպարից։ Թվում է թե իբրև թե հաղթել է, մեկին վերցրել է, այլ այս մոլագարը ի՞նչ է ուզում ասել։ Ես մի անգամ ասել եմ ինքնին Համալիևը, նույն ոնց որ խնձորը կիսած երկու մասի, երկուսը նեղացած, այդ մանկական տրավմաները բանարած, այսինքն իրան հաղթելը քիչ է։ Ալիևն էլ փաստորեն այդ Հայաստանին, որ 30 տարից ընկա չոք պահել է իրան ու իր երկիրը, վերջապես Աստված Պապիկը իրան խելոք պահելու համար Նիկոլ Փաշինյան ուղարկեց, նրան հաջողվեց հաղթել։ Հաղթողը իրականում առաջերտին մեծահոգություն է դրսևորում, ինչը դրսևորել է միշտ հայկական կողմը, միշտ ասել է խոսանք եկեք պայմանավորվենք, մենք պատրաստ ենք որոշակի զիջումների, որտեղ ի վերջո մեզ խաղաղությունը դեզել է, պետք մեզ էլ պետք է այդ հաղթողի մեծահոգությունը Հայաստանը միշտ դրսևորել է։ Սրանք մինչև հիմա արդեն գրեթե ոչնչացված Հայաստանը, մեկը շարունակում են այդ իրանց
ինքնահաստատման process-ը։ Երկու կերպարից չեն ազատվում։ Նույնն է Փաշինյանն, որը մինչև հիմա շարունակում է հաստատվել, ինքնահաստատվել այն անձանց վրա, հաղթած մարդկանց, որոնց նա իբր հաղթել է, ու որոնք գերակայությունը եւ որոնց գերազանցությունը իր նկատմամբ նշել է հաստատում։ Ինչի՞ հանգստանում։ Դա չի կոմպլեքսավորված բանա։ Դա թվում է, թե այդպես գնում է այդ հայելու մեջ նայում, ասում է, այսիմ սենյակն է, ես վարչապետ եմ, ես հաղ տեսնում է, չէ, նորից նկա, գիշերը զարթնում, ասում է, այլ ես է, չի հավատում, դա չի կարելի, գիշերն էլ որ զարթնում է, չի հավատում, չի հավատում, հայելու մեջ նայում, ուշադրություն դարձրեք, երբ որ իրան անհարմար հարցեր են տալիս, որ նա երկրի ղեկավարն է, երկրի առաջին դեմքն է, նա տիրապետում է երկրում ամբողջ ինֆորմացիային, այսինքն բոլոր տեղեկատվական հոսքերը, բոլոր իրադարձությունների վերաբերյալ տեղեկատվությունը առաջի հերթին նստում է իր սեղանին, հետո նոր բանով այդ աստիճանաբար հա իջնում է արդեն ներքև, հա, այսինքն առաջադրանքների տեսքով հարցերի եւ մնացած բոլորի, այսինքն մարդը այս երկրում ամեն ինչ գիտի, բայց հենց մի հատ ինչ-որ չդզող հարց է տալիս, ի՞նչ անում, սկսում օլագարի պես առաջուրայի են Էլիշկա Լյուդայի դիչկայի պես հետիմա Թեվիլոյի չէր այդ կերպը Էլիշկա Լյուդայի դիչկան իր Պետրովի 12 աթոռ վեպի մի պերսոնաժ է, որը ունի շատ սահմանափակ բառապաշար, ու որ իրան տենց ինչ-որ անդուր չդզող բաներ է ասում։ Դա գրեթե գոռում է։ Չէ, երբ որ իրան ինչ-որ չդզող անդուր բան է ասում, ասում է՝ «Ով ասես սպինա բիլ»։ Այսինքն ինքը միանգամից ցրում է խոսակցությունը, շուրա տալիս հակառակորդին, ասում են՝ «Եղբայր, այդ որ տարիներ շարունակ պնդում էիր, որ ապրիլում հազարավոր մարդիկ են զոհվել»։ Հիմա դու ունես այդ տեղեկատվությունը, չէ՞, դու ունես հնարավորություն մտնես ցանկացած պետական են ամենագաղտնի արխիվ, դու արեցիր ապրիլյանի բանը, այդ հանձնաժողովը, կարդացիր այդ փաստաթուղթը, եղբայր, հենց մի հատ ասա, քանի մարդ է զոհվել, միթե դու չես կարդացել այդ փաստաթուղթը, չանձի չեմ զարմանա չի կարդացել, որտեղ Facebook-ում, ինչի՞ Facebook-ում չի գրվել, այն չի կարդացել, հարցը դա չի, բայց ինքը օրենքը ի պաշտոն է պարտավոր, ես երկու օր է, որտեղ քոյիջը դա հատուկ մի խոսքի այսինքն կոնկրետ հարց են տալիս, չէ՞, քանի հոգի է զոհվել ապրիլյան պատերազմում, շատ հարցեր են կոնկրետ, ինքը ի՞նչ է պատասխանում, հենց մի հատ գնացեք դեր Սերժ Սարգսյանին հարցեք, քանի հոգի է զոհվել բանում, ինքը ու իր բարեկամ ասում են 5000, չէ, բայց բացի դրանից ասում է Արթուր Ղազինյանը կոնկրետ հարց է տալիս, պատերի տակ կաշառքը ի՞նչ կոբունի, ընկեր ջան, քեզ հարցնում են, ախր դու այն քուչի ժորնալիստ չես, դու դեղին թերթի գլխավոր խմբագիր չես, դու երկրի առաջնորդ ես, ով որ քեզ հարց են տալիս, դու պետք է պատասխանես այդ հարցին, կապչունի ինչ ա եղել, այդ դիմացինդ ինչ ա արել, կապչունի մինչև քեզ ինչ ա եղել, քեզ տալիս են հարց, որը դու պետք է տաս, որ պատասխան, սա ա ձևը, թե հիմա Սերժ Սարգսյանը ինչ ա, Սերժ Սարգսյանը արդեն երկրի առաջնորդ չի, Սերժ Սարգսյանը պատգամավոր չի, Սերժ Սարգսյանը բյուջեն չի ղեկա կառավարում, Սերժ Սարգսյանը չի ստանում պետական գաղտնիքների գաղտնիքից տեղ, դու ես ընկեր, հիմա որ քեզ հարց են տալիս, դու պետք է հարցին պատասխանես, ու կապ չունի ինչ արել մինչև այդ Սերժ Սարգսյանը, հասկանում ես, սա է, ու հիմա ինքը այն դասական գրականության այն վատագույն պերսոնաժների մարմնացումն է, նա չի հասկանում, որ իր խոսքը դա լուրջ պատասխանատվություն է, որ իր խոսքը դա մեսիջն է ամբողջ աշխարհին, նա մեսիջը երկրի ներսում, ես երեկ ասացի, օրինակ կարելի է իսկապես դասագիրք ստեղծել համաշխարհային մասում, գրաբարաններում դնել այս մարդու ավանտյուրայի, թե ինչ ավանտյուրայով կարելի է, ասենք, պտտտացնել, շոգել, ես չգիտեմ, ամեն դեպքում ես օրինակ ինչ-որ չպիտի լինել կամ այդ ավանտյուրայի բան էլի, վերջը իմիջայլոց այդ առումով ես չգիտեմ, իրա ոնց որ թե գերազանցում է, բայց մի քիչ ուրիշ բանի մեջ Գագիկ Ջանգիրյանը, որ հետևում ենք իրեն, այսպես ասած, ինչպես ասում են, տորմուշ չունեցող բան ավանտյուրայի բանն է, էլի հասնել նրան,
որ դատավոր, դատավորին կանանավորել զուտ նրա համար։ Իմիջանալը շատ են ասում են, այս ավանտյուրայով ինքը Նիկոլի գլուխ ուտելու է, որտեղ ինքն էլ տորմուս չունի։ Չէ, հիմա մենք դե հասկանանք ավանտյուրայի մեջ ով է ավելի։ Լավելի։ Նիկոլի հաղթել չի լինի ավանտյուրա։ Ավանտյուրիստ չի։ Ավանտյուրիստ է, տեսեք ինչ չի։ Ավանտյուրիստը, ոչ, ավանտյուրիստը դա բանը, արկածախնդիր մարդն է, որը բանը անում, այդպես ադրենալինի հետևից ընկած ինչ որ սենց գործողությունները անում, որը դրա մեջ ընկած չի, որ սենց որոշում այս դատավորի ցուցակով, այդ համակարգիչները հավաքեցան, ինքնա որոշում, այստեղ որոշում ասա, հա, շատ հին կոռուպցիոն համակարգի ներկայացում, դե հա, դա էլ հետ է, դա գիտի ամեն ինչ, այսինքն նա անում ամեն ինչ մտածված խորքային, հասկանալով ամբողջ բաների հետևանքները իր արարքի, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ նա փոչերը մակ չի հասա։ Ինքը իր ինքը չի ասում, որ պատասխան մի օր տալու է, չէ՞, դատավորի կանանավորել։ Ինքը մեռնի շատ ավելի շուտ, քան ես համակարգը։ Չի մեռնի, մենք ամեն ինչ կանենք, ինքը չի մեռնելու։ Համակարգը շատ ավելի շուտ է փլուզվելու։ Հավատացնում եմ ձեզ, նա շատ լավ է ամեն ինչը հասկանում, գիտակ մա ամեն դեպքում նա Նիկոլից 10 գլուխ շատ ավելի չասեմ խելացի է, բայց առնվազն փորձավ իր։ Իսկ տպավորությունը, որ ինքը էйֆորիայի մեջ մնաց, մեզ ամեն ինչ կարելի է, ես ուրեմն ինքը գիտի, չէ, ինքը շատ լավ գիտի ինչ է անում, ինքը նա շատ լավ գիտի ինչ է անում։ Ու նա շատ լավ գիտի, որ նա պատիժ չի կարելու դրա համար։ Իսկ բռնապետության հաստատում մի մարդու շատ կոնկրետ, հա, անհատի պաշտամունքը դրած մի մարդու ասած, նայեր, անոնքը գիտի թե բան էս, որ դարում են գործը։ Այո, որը բաց չէ, միսորը եւ ինչ վերադասը Նիկոլից հրամայելը, ես ինքն է եղել ԲԴԽ-ի Իվանը եւ իր ինքն էր որոշում եւ ինքն էր դիմել հաթաթայա տալի մարդու իրավունքների պաշտոնին։ Ես գտնվում էի բանի տակ, նրա պրեսինգի տակ եւ ես չէի կարողանում։ Ճիշտ ասած, ես ավանտյուրիստի կյանքի անգամակի բերում եմ, երբ անգամ ստացել է, նորից է ստանալու, ես վստահ եմ։ Ասեմ, ես հատ էլ կկրկնեմ, Նիկոլ Փաշինյանի վարչակազմում սկսած են քարտուղարուց վերջացած երկրի առաջի դեմքով ոչ մի իսան չկա, այսինքն մեկը չկա, որ ասես գոնե սա խելացի մարդ է, իր տեղն է, նա գործ է անում, նա ինչ որ նպաստավոր գործնեություն է ծավալել ու նա Հայաստանին օգուտ է բերել, մեկը մեկից վատ։ Օրինակ ինչ որ փող վարչապետ կարել, ինչ է փող վարչապետի անունը նախկիններից, այսպես որ եկել էր, ի՞նչ է անում, ի՞նչ կարծիք ունեք։ Ես չգիտեմ ո՞ն մասնա խոսքը կնի։ Մարիամ, այդ փող վարչապետը Սերժ Սարգսյանի ժամանակ կողմից որ աշխատում է։ Մհեր Գրիգորյանի մասին է խոսքը։ Ասում եք չկա այդպես, ինքը ամենադեռս դա իր արևին լուրջ դեպքով այս համակարգի մեջ ինչ-որ բաներ ասում։ Մհեր Գրիգորյանը ինձ թվում է պատանդ է, այս ամբողջ պատմությունը։ Օ, այդ ոչ մեկ իրան չի կարող։ Մհեր Գրիգորյանը մտել է քաղաքականության մեջ բանի միջոցով, բարգավաճով, բարգավաճին է գալիս։ Ու ես ունեմ որոշակի, ասենք, ինսայդերսկի տեղեկատվություն, որ այդ մարդուն իսկականից փուռն են տալիս, որտեղ մի բան իրան ասում են, մի բան պայմանավորում են, նա գնում է եւ իրականում ասում, որ լրիվ երրորդ իրողությունն է։ Ինչն է իրան ստիպում մնալ եւ աշխատել քաղաքապետների հետ։ Չեմ կարող ասել, ես չեմ շփվել ու քանի որ ասպարեզում ինքը քիչ կա, քիչ է խոսում, ես նրան չեմ լսում, ես չեմ կարող դատել մարդու մասին, զուտ եմ փաստով, որ նա բան, ես ինչ տեղեկություն ունեմ, ասում եմ, թե հիմա ինչի են շարունակում այնտեղ լինել, ու ինձ տեղեկություններ են նաև հասել, որ նա ամեն անգամ պատրաստվում է դուրս գա եւ ինչ-ինչ պատճառներ դուրս չի գա, ես դրա համար ես չեմ կարող դատել, ես մարդու չեմ լսել, ես այդ մարդու արած ոչ արդյունքն եմ տեսել, ոչ խոսքն եմ լսել, ոչ բանը։ Եվ հաստ են կարձանագրել, որ շարունակում է թրքահավատակների հետ աշխատել։ Չէ՞, դա փաստ է, որ դա արդեն ցույց է, հատկապես պատերազմից հետո։ Նիկոլի կադրը չի, հետո ի՞նչ դատախազն էր, Նիկոլի կադրը չէր, ավելի փայլուն կադր ունի դատախազից, այլ ու՞ն կադրն էր, իր կադրն էր, չէ։ Ի՞նչ դա ասա։ Դա դա դոլ չի մասին։ Այո, այո։ Ինի բանի ժամանակ այդ հեղաշրջման ժամանակ փողոցում զուռնաթոր էր խփում։ Դատախազը։ Դատախազը։ Չէ, դատավորի մասին չեմ խոսում, դատախազի մասին եմ խոսում։ Դատախազը հին համակարգի դատախազներ հիմա իրենց ամենապահպանում։ Լավ, եկեք մեղմացնենք ձևակերպումը, որ կան մարդիկ, որոնք հին համակարգից մնացել են, բայց այնուամենայնիվ նրանք այքան էլ փայլուն կադրեր չեն եղել եւ դրա համար մնացել են
իրենց պաշտոն։ Այո, կարելի է այդպես։ Այս ենց ձևակերպենք, որ բան լինի, որովհետև ես մեր պուակի օրինակով եմ բերում, տեսնում, որ ընդեղ չմնաց ոչ մի խելքը գլխին մարդ։ Սամվել Մուրադյանը մնացել է, թե չէ։ Ես չգիտեմ նա ով է։ Սամվել Մարտիրոսյանը։ Նա փողոքում չի եղել, բայց կարծեմ համագործակցում էր և հիշում եմ իշխանապողությունից հետո իմ մոտ հյուրեր, ինքը հիացած ասեց անշուշտ Նիկոլը դեռ երկար է մնալու և շատ ուրախ է, երկար մնալու է, չէ, ինքը շատ ուրախ է, շատ երջանիկ էր, որ Նիկոլը շարունակել է վեր 5-6 տարի մնալ, հետաքրքիր է, պատերազմից հետո էլ, նեց մի հատ վերապարակային հարցն եմ, էլի տենց ուրախ ես, որտեղ ասում էր ասֆալտը լավ է փռած, տեղեր են գնում, տենց լավ ասֆալտ է փռած. Իդեպ, որպես սոցիոլոգ, լավ աշխատես, չէ ասֆալտը, այսինքն բանակից խլած փողը, մյուս տեղերից թալանած փողը, ամեն ինչ մտցրեցին ասֆալտի տակ եւ գինը արցախն էր, էլի ասֆալտով տարան։ Ասֆալտի թեման միշտ Հայաստանում եղել է քաղաքական որոշումների բան։ Այսինքն հասարակ պատգամավորը, որ պետք է ընտրվեր, գալիս էր մտնում էր փողոց, գյուղ, համայնք, ասում էր, ի՞նչ ա ձեզ պետք, որ ինձ ձեն տակ, ասում էին ասֆալտ, բեր մեր ասֆալտը փռում էր, դառնում էր պատգամավոր։ Ասֆալտը միշտ եղել է քաղաքական որոշումների ծայրը։ Միջալը, մեր փողոցը քարուքան դա։ Քարուքան 3 անգամ փռել են ասֆալտը։ 2018 թվականից 3 անգամ Նիկոլի փռած ասֆալտ 3 անգամ փռելա, ու հիմա քարուքան դա, թե դրա պատասխաննով է տալու։ Շատ կոնկրետ հասցեներով կարելի է ասել, այսինքն գոյացել են փոսեր, ասֆալտի օլիգարխ։ Ասֆալտ փռելը որպես այդպեսին, այսինքն որպես փող ուտելու թեմա եւ ասֆալտ փռելը որպես քաղաքական գործ է, դա տարբեր բաներ են։ Բայց երկուսն էլ աշխատել են։ Պարտադիր, դա շատ գործող բան է, որովհետեւ մարդիկ մեքենա ունեն ու թանկային, քանի անգամ է մեքենաս խփել, տակերը խփել ճանապարհի բացակայության պատճառով։ Ասեմ ավելին, այդ մեր բանը Երևան երրորդ զանգվածի ճանապարհը, որ արդեն Երևանն է դա համարվում, բայց ժամանակին դա այգի գործական ընկերություն էր, հիմա արդեն քանի տարի է Երևանն է դա դառել։ Այդ ճանապարհ չկա, կավա հող է, որ ամեն անձրևից հետո լանդշաֆտը փոխվում, այսինքն ամեն անգամ դու քո մեքենայով գնում ես նոր բուրգա առաջանում, մեքենան խփելով գնում ես գալիս ես, բայց փաստա թղթերով այդտեղ բետոն ասֆալտ է փռած։ Հա, ես ունեմ այդ փաստաթղթերը, գրությունները, որ ընկերներ, մենք բերել ենք ձեր ճանապարհի վրա, ասֆալտա բետոն ենք փռել, բայց այնտեղ կոնկրետ բանը կավա հողը։ Մերների փրեթի ասֆալտը։ Բայց հատո իմ գոյացած փոսերով քաղաքի շենքի առաջ ասֆալտը 3 անգամ քանդել են, 3 անգամ փռել են։ Որ հետ կարիք չի եղել։ Իմ հարակից փողոցները, այդ փողոցը հիմա փոսեր են, ավերածություններ է։ 3 անգամ ասֆալտապատելուց հետո։ Ասֆալտ չեն անում, բանը, ինչ ասես, վրայից ինչ որ չգիտեմ ինչ են անում։ Ես արդեն չգիտեմ ինչ եմ, ամեն դեպքում այդ լավ փող, ճանապարհաշինությունը, փող ուտելու կոռուպցիան ամենալավ զբաղված չէ։ Դա մտնում է ճանապարհաշինության, որպես բան անունը դնում են ճանապարհաշինություն, բերում են հին ասֆալտը, հանում են թազա քերոնը, փռում են ու անունը դնում են ճանապարհ ենք սարքել։ Ну, իսկ նեղ որտեղ որ ճանապարհը պետք, որտեղ լուրջ պետք է ճանապարհը շինություն արվի, չեն անում, որովհետև այդտեղ արդեն ստիպած պետք է ծախսվեն։ Սա է թեման։ Եվ ասֆալտի օլիգարխներ գոյ։ Ու հետո երբ որ դեմ էս տարես, ասում են, «Ահա, նախկինները»։ Դու գիտես իրանք ինչքան անգեր, ես չգիտեմ նախկինները ինչքան անգեր։ Ես գիտեմ, որ դու եկել ես որ նախկինների նման կոռուպցիա չնի, բայց դու եկել ես նախկինների դեմը, լափամանի դեմը, արդեն ոչ թե քթարով ես ուղի, իրեք շերեփով ես ուղի։ Չէ, բայց նախկինների գծած այդ քանի կիլոմետր, այդ ինչքան ճանապարհ դու տվեցի։ Ինձ հետաքրքիր չի նախկինները, թե Թուրքիան ինչքան տվեց։ Լավ է, բայց այդ ինչի տվեցի Թուրքերին, այ չգիտեմ ինչի։ Թուրքի մասին ես 2020 թվականի հունիսին Կապանի, այն Կապանի հատվածը, Գորիս Կապան հատվածը, այն կամարի տակով, որ մենք անցնում էինք, ճանապարհ էին սարքում, հիանալի բետոնով, բանով, սենց ասֆալտով գցում էին, դրանից 3 ամիս հետո այդ ճանապարհը անցավ Թուրքի բանի տակ։ Մի քիչ անցում ես արդեն այն հատվածնա, որտեղ որ արդեն Հայաստանը մինչև, ու ճանապարհը այս։ Ամեն դեպքում իրանք ունեն ինչ-որ ծրագիր, որի բուն նպատակը մենք չգիտենք։
Բայց իրականում ժամանակ անցա, տեսեք, եւ ասֆալտ փռելով, այդ այդ փողը այնտեղ դնելով, այդ այնտեղից խլելով, հետո գին եղավ, որ այսպես աչքերը փակելով տարան, էլի քո որդուն տարան, քո հայրենիքը տարան, ասֆալտով են փակել նաեւ աչքերը, ու դրա դիմաց տարան, քո հայրենիքն են տարել, քո ճանապարհներն են տարել, քո անտառները, քո որդին տարել է այդ մարդկանց, իրանք դու ինձ մարդկանց հետ խոսա, դա իմ համար է արժեք, դա ձեր համար է արժեք, իրանց համար դա արժեք չի։ Ասում եմ, տվեք, տվեք, Թուրքին, ինչ ուզում եք, տվեք, մենակ թե ես տղա չունեմ, որ գնա սահմանում կանգնի։ Ու այդ ինտերվյուն տալիս է Հայաստանի Հանրապետության քաղաքացուհին, թուրք, բանին, լրագրողին, որտեղ ինքն էլ է թուրք։ Ես չգիտեմ ինքը ինչ է, ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Այսինքն նորմալ երկրում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի կարող թուրքին։ Նորմալ երկրում այդ կնոջը առնվազն կհրավիրի ծերունի։ Նորմալ երկրում արմեն։ Ադրբեջանում նույն Ադրբեջանում այդ քնիկը արդեն վաղուց, վաղուց բանտախնցում նստած կլներ, քրական գործը, ոչ մեկը չի, այլ 5-ը վրեն հարուցած կլնեին, տրաֆիկինգով, նարկոտիկով սկսած, վերջացած բանը պետական դավաճանությունով, ու վсё, դա սվիդանյա, տղա չունես, հաջողություն։ Հետաքրիր է, որ ասում են, մենք ունենք 3000, չգիտեմ ինչքան զոհ, 4000-ի մոտ, դե էսի այն թափթփուկն է, որ ասում էր, ես կողմ են կողմ, չէ, ինչքան։ Պլյուս մինուս։ Պլյուս մինուս, հա, ի՞նչ է եղել։ Ինձ հետաքրքիր է, տելեֆոնների միջի հաշվել է, դրանք մեջն է, և հետո, եթե այդպես ինքը գիտի, ասենք անկապ տեղ էլ ինչ կապ ունի, օրինակ դեք փայլուն էր, ասենք ինչ կապ ունի, քեզ ինչ են ասում, դու Սերժ Սարգսյանն ասես, մեկ 5000 ասես, մեկ 7000 ասես, ինչի՞ չկա այդ ցուցակը, ուր է այդ ցուցակը, ի՞նչ նախանգարը, որ այդ ցուցակը ասենք ներկայացնի, էլի, հետաքրքիր է, որ ընդդիմության ներկայացիչները չանդրադառնան, իրականում դա փակ ինֆորմացիա ու իրավունք ունեն չհրապարակել բոլոր զովազների եւ անհնարակորած։ Դե օրինակ եթե ասեն 500 զոհ ա եղել, ի՞նչ ա, թող ասեն 500, թող ասեն 10000, ի՞նչ զոհ չեն։ Այլ հիմա ես կամ ինքո դրամալ 10000-ը, 10000-ը ձևը ո՞նց ա հիմա, իրանք այդ իրավունքի մեջ են։ Հա, դե շատ լավ է։ Ոչ թե Իրան որպես քայլը, այո, այդ իրանքով հայերենիքը մատուցեցի, այլ Իրան որպես պետական նացիան։ Բարբաջումա, հիշում է, չէ՞, որ ինչ վանդ էր դարձել, ուրախ, ինչ ուրախություն էր ինքը Եվրոպայում, որ գնաց դասեր էր տալիս, չէ՞, ժողովրդավարության է, որ նոր ընտրվել էր, բոլորին ժողովրդավարության դասեր էր տալիս։ Իմիջայլոջ 3 առաջին անգամ ընդդիմությունը եւ այսպես ասեմ, ընդդիմություն ասեմ, չէ, երևի ավելի իրավապաշտպան կազմակերպությունները շատ հայլուկ հայլ կատարեցին եւ դա շատ վաղուց պիտի լիներ, լավ է որ Ռուբենը կազմակերպեց, ինչու, որովհետեւ իմաստը ասեն գնա Նիկոլին, ոնց որ գնաց Գայլին մարդասպանին, չգիտեմ հրեշին, ասես ինչի է այսպես, էլի գրում ենք դատախազություն բողոքում ենք, կառավարություն բողոքը, չէ, ավարտված է այդ թեման կարծում, իրենց հետ խոսել, երկխոսել, բացատրել, ակնկալել, սпасել, ավարտված չի, կա դեռ ինչ որ եզը, կա ինչ որ բան ակնկալել, ասենք Ալենից, չգիտեմ Ռուբենից, Ռուբինյանից, Նիկոլից են մյուս իրականը չէ, դա պետք է, որտեղ նրանք պետք է իմանան, որ Հայաստանում կա ինչ-որ շերտ ու կարևոր շերտ, ես ինձ թվում է կարևոր շերտ։ Չէ, ասում հայլուն քայլեր, որ գնացին Եվրոպա։ Չէ, մեկը մյուսին չի բացառում, որոնք չեն ընդունում եւ նրանք միշտ ազդելու են իրենց նյարդային համակարգին, որոնք նրանց կյանքը թունավորելու են, նրանք ազդելու են ինքնասիրության վրա, նրանք թիրախավոր են իրենց ցանկացած քայլը, այսինքն այդ նույն դատախազություն, նույն դատարան, նույն Ես պետք է շարունակել եմ դա պարտադիր։ Դա անհրաժեշտ է, բայց եմ գրասենյակ այցելել, իհարկե կարևոր է, որովհետև այս վերջի 4 տարվա ընթացքում Եվրոմիության կողմից դրսևորված երկնակի ստանդարտները զարհուրելի են, որովհետև երբ որ դուք ֆինանսավորում եք Նիկոլ Փաշինյանին, երբ որ դուք բան եք անում, չէ, ինչի զեկույց եք ներկայացնում, ասում եք ժողովրդավարությունը, այդ հետո ես գրքից եմ ասում, Նիկոլ Փաշինյանը շատ լուրջ տրանշեր է ստացել Եվրոպայից, այդ տարբեր զանազան ՀԿ-ները եւ այլ նիվալները, որոնք եկան իշխանության եւ հիմա քանդում են այդ իրավական դաշտը եւ իրավապաշտպանությունը, ու դուք չեք ասում, ժողովրդից չեք անում, դուք շարունակում եք նրանց բանալել, բացի դրանից դուք 4 տարի հետո դու բան եք անում, ռիպորտ եք ընդունում, որտեղ Հայաստանում չկա
պալիզագլությունը, քաղբանդարկյալներ, չկան քաղբանդարկյալներ եւ փայլուն դեմոկրատիայի Հայաստանը, բացի դրանից դուք ձեն չեք հանել այդ ամբողջ ուրեմն պատերազմի ժամանակ այն ինչ որ տեղի ա ունեցել, հա, դուք ձեն չեք հանում խոշտանգված վերադարձված դիակների մասին, գերիների մասին, բացի դրան, ու դե գերիները հասկացանք, բացի դրան ու 2 միլիարդ դոլար չեք նայում բանը մշակութային ցեղասպանության Ադրբեջանը հիմա դրելա ու հայկական ամբողջ մշակութային կոթողները ոչնչացման ենթարկում, 2 միլիարդ Ադրբեջանին փող եք տալիս ու մեզ սովորացնում եք ինչ բանա եվրոպական արժեքները, եկեք ես ես պատմեմ ինչ բանա եվրոպական արժեքները։ Իմիջայլոց իրենք նաև խոսքի ազատության, դեմոկրատիայի ընդդիմության աջակցելու, այդ ինչի՞ միա չեն դիշում մեր տեղը։ Այն ժամանակ այդ բանը թափթփուկ ընդդիմության առավոտ ու գիշեր բանը դեսպանատաներից դուրս չէին գալիս ընդունելությունից, ինչ որ բայց էս էս ինչ ստանդարտներ ա, մի հատ բանը Lin Tracy, հա, այդ որ Valdes ամեն դեսպանա, չգիտեմ ինչ ա, ինչով ա զբաղված, չէ, մի անգամ չի կարող, էս էս ինչ ա կարող, եկեք մենք հասկանանք մի կարևոր բան, դեսպանատաները առհասարակ պետություններում, երբ որ գտնվում են, պաշտպանում իրենց սեփական պետության շահերը կոնկրետ տարածքում, բայց ինչ են բայցաճում դեմոկրատիա, խոսքի ազատ մարդու իրավունքներ, քաղբանտարկյալներ, հասկացա՞ք, բացատրում եմ, որովհետև իրանք մենք իրանց համար ենտուզիեմիցներն են, որոնց են բանը միշի շարաղով կամ բանը ապակե հուլունքներով կամ մեր բաներ եղած չեղածը կարողանում են տանեն, իրանք ստեղից արտահանում են ուղեղ, որտեվ եթե տեսնում են քչից շատից արժեքավոր մարդից, ասում արի գրին քարտը տան գնանք, գնամ, դու ընդեղ բան կասում, ստեղ ուղեղ պետ չի, ստեղ ժեղ պետ կամ մնա, որը բան կանի, ասֆալտի դեմ կքվյարկինեց ոնց որ պետք ա, ստեղ պետք ա լինի կիսագրագետ Նիկոլ Փաշին եւ նրա վարչակազ, որը կանի այն ինչ որ պետք ա, ստեղ պետք ա լինի մտնոլորտ, որ մարդիկ բան անեն, լեքեն իրանց հայրենիքը, որ ի վերջո այս թուրքական կիսալուսինը բանանի միավորվի։ Սա, այսինքն իրանց պետության շահերը սա են, իրանց պետքա, որ այս տարածը շրջանը անխափան միջին վիճակագրական եվրոպացություն մտցնի գազ։ Դե մենք կարող ենք, չէ՞, երես պաշտության չմաս մասնակից չլինել։ Ու դրա դիմաց ինքս եկելա մարդու իրավունքների մասին կամ դեմոկրատիայի մասին լոլոյա կարդում։ Ընկերջան, էսա այ էսա դեմոկրատան ու սա է այդ կոնկրետ դեսպանին, ԱՄՆ դեսպանին ասեք, այդ Lin Tracy այ, չգիտեմ ինչա, չգիտեմ, իմ համար մեկը ովքեր է, ես ուզում եմ որ մենք են անում իբրև իրանք, ես ուզում եմ որ մենք հասկանանք մարդկանց տեղը, չգիտեք ինչա կարող, ես ուզում եմ որ մենք հասկանանք, որ այս մարդիկ իրանք աչքը ջուր չի կտրեն մեր շահերի մասին, դե հետո բան երես պաշտություն ու դերասանություն թատրոն, ասենք եթե դու գնաս գրանտ դիմես, ասես որ ես ուզում եմ հայ-ադրբեջանական ախպերության մասին բան փող տվեք, հայ-թուրքական, ես չգիտեմ, ցանկացած LGBT բանը, լեզուների թուրքական լեզվի կուրսեր, բաժանստը խնդիր կա, բայց եթե դու ասես, որ մենք ունենք մարդու իրավունքների խնդիր, որ մենք ունենք քաղբանտարկյալների խնդիր, որ մենք ունենք, ու այս հարցերը պետք է լուծի, ասեն հաջողություն։ Մենք չենք ֆինանսավորում նման բաներ։ Այսինքն թե իմ գործը հասնի եվրոպական դատարան, ես վստահ չեմ, որ ինձ կհաջողվի այնտեղ հաղթել։ Այստեղ փաստաբաններ կային, վստահ էին, որ հաջողելու է։ Ես դատում եմ երկնակի, ես դատում եմ երկնակի ստանդարտներից։ Նրանք խոսում են իրավական տեսանկյունից, այսինքն ճիշտը ոնց է, արդարը ոնց է։ Ես խոսում եմ այն պահվածքից, որը դրսևորված է մեր նկատմամբ։ Դուք լսել եք, որ այդ բանը համազեկուցողը այցելի քաղբանտարկյալներին, բանտեր գնա։ Ոչինչ, հիմա եթե այս ակցիաները ինչ որ երեք կազմակերպեց, շատ ողջունելի է, դա պետք է հետ պետք է հետևողական լինել, հետևողական կոնկրետ անձնավորված դեսպաններին անուն առանուն, թիրախավորված, այս կապիկությունը անել հրապարակ, սա կապիկություն է կոչվում։ Իրականում այս մարդկանց պետք է մի բան ասել, այս խաթան բերել եք մեր գլխին, հավքեք տարեք։
ուրիշ ավելի վատ պետություն չկա, տարեք դեր այնտեղ, թող այնտեղ եկավարեն, Աֆրիկա։ Չէ, Ադրբեջան։ Թե ա թե կուզատ մեկա ուր ուզում է։ Երոսնա։ Հավքեք տարեք ձեր կադրերը, լավը չեն իրանք։ Իրանք մեզ քանդում են, մեր պետությունն են քանդում։ Եթե ձեզ մեր պետությունը պետք, ինքը մեզ ա պետք։ Սա մեր տունն ա։ Իդեպ, եթե նկատեցիք, Վահոմակը ցեզ միանգամից հարցակվեց, չնայած իր այս լավ արժեր Լուկաշենկոյի վրա, որ Վովայևիչին բաներ ասել, ասիկ, ի՞նչ պակաս բանա, Ալիև ինչով ա պակաս Լուկաշենկոյից։ Ինչ ասես, ասում ալկաշ, ծաղրացու, թափթփու, բերանի, մի բառ չեն ասում այդ մարդուն, ի՞նչ պակաս Լուկաշենկոյ, Լուկաշենկոյ, մի բառ չասեցին, ի՞նչ ասեցին, Հայաստանը մեզ ա պետք, հա, ապրեք, Հայաստանը պետք ա, մենք տեսնում ենք ոնց ա ձեր, դրա համար հատ-հատ մաս-մաս բան եք անում, բաժանում եք Թուրքին, Հայաստանը ձեզ պետք ա, հասկացանք, ինչ ամեն մեկը մի դուս եկավ դիժուրի արհետություն, Արմինե ավելորդան կարող է, կամ պիտի կենթանու նման արձակը, կամ մի դեբիլություն դուրս տան, ինչ պիտի անեին, դե դե դեբիլություն դուրս տան Ալիևին մի բան ասել, իրանց առաջնորդին ասում ալկոգոլիկ, թող ասեն, ծաղրացու, թող ասեն, ես դեմ չեմ, չես պահանջում եմ ասեմ, ես պահանջում եմ ասեմ, ինչի չեն ասում, որտեղ վիրավորված չես դու Նիկոլին բանը, ես վիրավորված չէ, որտեղ ծաղրացու, Նիկոլին ծաղրացու ասելու համար ինձ բերման են ենթարկել, իսկ Ալիևը հալով յուղը պես գնաց, բայց ես ցիտում էի հենց բուն Ալիևին, իսկ նախորդ Ալիևը ասում էր ծաղրացու, եւ այլն, ես շնորհակալություն ասեք Ալիևի, մեկ-մեկ ինչ որ բան եմ ասում, ասենք ասեմ, ինչու ես ասել ալկոգոլիկ ծաղրացու, կարող էիր ասենք ուրիշ բան ասել, չէ՞, ուրիշ բան կարող էր, չէ՞, արդեն ավելի ճիշտ կլներ ուրիշ բան ասել, ինչի ես ասել ծաղրացու ալկոգոլիկ, դե որտեվ Ալիևը այդ ասես, այդ եմ ցիտել, չէ, ես բան Ալիևին եմ ասում, են ինչի, չէ, ես դե քչ է Լուկաշենկո կարտոֆիլ են տանում, չգիտեմ ինչ են ասում, բա մի հատ էլ դդում տարեք, դդում տարեք, սահմանին դրեք, ասեք ես ձեր Ալիևն է, չէ, ամերսունակներն էս էլ իրանցն ա, պետք է ասեմ, մի հատ դդում տարեք, հա, եթե չեմ կազմավորը, մի հատ դդումի դեմքով, մի հատ չգիտեմ ինչի դեմքով, այ դդում, հենց այդ բառով պետք է ասել, որ դդմիկ, դդում, դդմիկը կաբաճկինն է, դե չգիտեմ ինչա, ոչ էր, ոչ էնա մի բան, ոչ էնա, խոսքով չգիտեմ, երևի պետք է սկսել ամենասկզբից, այո, ամենասկզբից, այո, այո, ասում ենք, ես հայրենիք չունեմ Նիկոլ Փաշինյանին, Դավիթ Ճանազարյանն է, չէ՞, ասեմ, փաստորեն մենք տվեցինք, բայց գոնե հասկանանք այն հայրենիքի վերջին բանը մենք չունենք այս թափթփուկներին տալու, են կտորը որ մեն, են կտորը որ մնացել, իրանք կվերցնեն, ինչ որ իրանց պետք է, իրանց կվերցնեն, որտեղ տվող կա, չէ, նկատի ունեմ այս մեր թուրքերին ասենք չունենք տալու, մեր մեջի թուրքերին ասում, ոչ թե ինչ նպատակադրեց, ինչ ուզեց ու չարեց, ուզեց իշխանության գալ եկավ, ուզեց Ղարաբաղը տա տվեց, ուզեց պատերազմը կրվի բան արեց, ուզեց դատական համակարգը քանդեց, արեց, ինչ ուզեց ու չարեց, մի ամբողջ սերունդ, բա իհարկե 10,000 հաշման տա, բա իհարկե, իդեմ չգիտեմ նկատել ես ինչ ներքին վայր կրճվանք, երբ որ խոսում են հայ թուրքական սահմանների եւ բարեկամության մասին, ես խնդրում եմ ուշադրություն դրավիրի, հա, որտեղ իրանք ներքին Արարատ Միրզոյանն ու ինչ ներքին գոհացում գտել են իրանք, ասենք այդ մարդիկ, ախր սա այնքան նուրբ հոգեբանական պա, մի անգամ չգիտեմ ասել եմ, գրել եմ, այն քուչում ցած լակոտներ են լինում, է որ մեծերը ասում են, մա թրսի գարետի բազելով հրճվանքով գնում ասի գարետ առում, ասենց բազելով բերում, ասում իր թայդաշներն ճաշում մեծերի հետ տալի առնում եմ, սայա, բայց Լուկաշենկոն ասեց, դու թուրքերը մոտավորապես եսի մով ես, եղած չեղած մեկ ես, դաժե այդ մեծից եղած չեղած ոտի տակի ասես, չէ՞ Լուկաշենկոս, բայց հա դու իրանք հասածում են սիգարետ, ասում են դե հիմա ես էս հարցունքները կտաս, Ալիևը չէ, չէ, թուրքերն են անում, թուրքերը ասել են էսա, հարգանքով կվերաբերվես, իրանք ամենը ինչ որ ասում են իրանց պաշտամունքի օբյեկտները, դեմքն է, ինքնին Նիկոլի դեմքը, Ռուբինը, դե Ալենի մասին, Ալենը մենակ ինչ որ եկապ չունի ինչ այդ մարդը, տենց չկա ներսը, դա մենձերը իրանց հետ իրանց դիմում են անում, միասնաց Էրդողանը, թուրքերը դիմում են, իրանց հետ շփվում են, մի սեղանին, ա, այդու հետ ամնա ազարում են, հա, իսկ ես սենց էլի,
Խեղճ գրա։ Ում սեղանի շուրջ ես նստած։ Քիչ առաջ, այսինքն քիչ առաջ ես ինֆորմացիան գնաց, տեսեք Ադրբեջանի զինված ուժերի կարմի շուկայի եւ թաղավարտ համայնքների բնակելի տների ուղությամբ կրակահերթեր են արձակել Արցախի միտնե հայտնում փետրվարի 11-ին ժամը 05:50-ի սահմաններում Արցախի հարաբերական Մարտունու շրջանի կարմի շուկա եւ թաղավարտ համայնքների հարավանությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերից կրակահերթեն արձակել դիտարկող բնակելի տների ուղությամբ Facebook-ի էջում գրել Արցախի միտնե ղեկավար Գևամ Ստեփանյանը հաշվի առնելով բնակավայրերի եւ ադրբեջանական դիրքերի միջև արկա հեռավորությունը եւ այն, որ գյուղի բնակելի հատվածը ուղիղ դիտարկվում է ադրբեջանական դիրքերից, անհերքելի այն հետեւությունը, որ ադրբեջանական կողմը ուղիղ թիրախավորել է խաղաղ բնակիչների տները եւ այլն, շարունակում ենք մենք ապրել խաղաղությունը գլխիդ ես իմինչ լինի։ Այո, ես շատ եմ ցանկանում։ Սականքի խաղաղությունը առաջին օրվանից միջև այսօր պատերազմա, առաջին օրվանից եկել է տականքը, ասվատին փռեմ, ծեփեմ, մորթեմ, չգիտեմ ինչ անեմ, առաջին օրվանից ներքին մարդու ներսում, իր ներսի պատերազմը տարածել ամենուր, միջև այսօր։ Եվ իր խաղաղությունն այս է սա։ Բան, որ այդ ձեր խաղաղությունը մտնի ձեր երեխեքի տուն։ Ձեր երեխեքը վայելեն այս խաղաղությունը, ես ուրիշ ոչինչ չեմ ցանկանում։ Որովհետև այն ինչ որ նրանք բերեցին մեր գլխին, մեր ժողովրդի գլխին, դա կատեգորիկ անընդունելի է, ու ես իրանք թող չմտածեմ, որ ինչ-որ փողով, հացով, կամ ես չգիտեմ, այդ ժուլիկությամբ, փառապանց խոստումներով կկարողանան բան անել։ Ադրբեջանցիք ունեն կոնկրետ խնդիր, ահաբեկեն, այսինքն այն ինչ որ ես ասել եմ, հենց 18-19 թվականին ահաբեկելու են բնակչությանը այնքան, մինչև մարդիկ դավադի տեղած բանան են, տները լքեն գնան, իրանք սիրուն կգան այդ դատարկ բնակավայրերը առանց մի կրակոցի կզբաղեցնեն։ Սա է իրանց նպատակը, ով կարա հիմա Ադրբեջանի դեմ առնի։ Չէ, ուղղակի այդ դեպիներին հասկացնելը, խմիկ խաղաղություն են ուզում, ես մի տահաս կա։ Լսի, խաղաղությունը պարտադրում են, չեն մուրում։ Խաղաղությունը պարտադրում են։ Ծեցված շամպես խաղաղություն են բանում։ Չեմ անում, ես պրոստո ուզում եմ, որ այս խաղաղությունը վայելեն իրանց երեխեքը, իրանց թոռները, ու ամեն անգամ երեխա կորցնելուց կամ անդամ կորցնելուց ասեն, ես մեր պապիկին մերսի, մեր պապերն են սա արել, պապուս ցավը տանեմ։ Եվ դա լինելու է։ Ես երազում եմ դրա մասին։ Եվ երկու խոսք ենք հանտարկյալների հետ կապված, չէ՞, այս մարդիկ ուղղակի տերորի այս անձանց նկատմամբ ահաբեկչություն է տեղի ունենում։ Շատ կոնկրետ ահաբեկչություն, ասենք, ինչ է Սարուշան Մարուշանյանն պահում, ինչի, որտեղ բանա, որտեղ հայ տղա, որտեղ հայ տղա է ուղղակի, հայ մարդ է։ Ավելոր ինչ որ բան է, չասենք, Արմիրե, հայ մարդ է, ունի արժանապատվություն, այդ պատերազմին, այս պատերազմին, այս մարդը իր սեփական միջոցներով խրամատ է փորել, բոլորը գիտեն դրա մասին։ Այդ Քաջարանի կողմի խրամատները ինքն է փորել, դրա համար են պատժում։ Որտեւ հայ մարդ, ուղղակի իրանք հայ մարդիկ են, որտեւ Գառնիկ Իսագուլյանը բացահայտել այս տականքներին, ես ԱԱՀ-ի այդ ազգային թևին եմ դիմում, էլի հաստատ կլինի։ Բայց ի՞նչ ասում, ասում ո՞ր է 48 միլիոնը թուրքի։ Թող հերքեն, չէ՞։ Ո՞ր է 110 միլիոնը։ Միլիարդներ արդեն։ Դե էտը հիմա արդեն 6 միլիարդ խաղատների մեջ։ Դրա հիմա փոխանակ զբաղվեն, ասեն էս թուրքի փողերը, ի՞նչ է, այս մարդուն փակել են։ Ինչի համար։ Ժողովրդավարությունը ասում է, մի հատ էտ անունը ֆրեյսի թուրքի փողը հասկացան, ծախել եք, ապրեք, մալածես, դուք բեսամ բիզնեսմեններ եք։ Հիմա մի հատ ինձ պատմեք, ինչի՞ չեք ուզում միջին աշխատավարձը բարձրացնենք, որ ձեր ժեխն էլ գոնե 2 կոպեկ ստանա ձեր քրտախոտից։ Խոտուտի են նշում եք, որ ասում էր իրանց գլխավոր ժեխապետն, ասում էր Գարունը կգա խոտը, դուրս կգա կգնաք խոտ կուտեք։ Ինքնակ տեղը գիտեն, խոտ ուտելու կուղարկեն։ Եթե մոռացել է այս գլխավոր ժեխապետի տեղակալը, թող իր գլխավոր ժեխապետին հիշի, խոտ ուտելու էր, չէ՞, ուղարկում։ Մի մտածի այդ իրանց մասին։ Չէ, չեմ կարա չմտածա, որովհետև իրանք բան են այդ հայ ժողովուրդ կոչեցյալն են իրանք, իրանք են ստեղ ապրում ու հայոց լեզուն պահպանում, լավն են թե վատ են, դա ուրիշ հարց է։ Չգիտեմ, հարցերը փոխում է տեղից։
պահող պահպանողներն են։ Բա ընտրված համայնքապետերին որ փակում է։ Ընտրված համայնքապետերը 4-ն է։ Պատերազմ, Նարեկ Մանթաշյանը 44 օր պատերազմի դաշտում է եղել, Կամովի։ Գնացել է պատերազմ։ Փակված է Նարեկ Մանթաշյանը։ Կառավարության շենք։ Ուրեմն այս տականքները երկիրը տալիս են ցեղասպանության դուրը բացում են, բայց այդ ամենով հանդերձ չեն հանդուրժում, դե իրանք իրանք դու ճիշտ ասացիր, զարմացած են վիճակի վրա, որ մնում են, անգամ քննադատական մի խոսք չեն հանդուրժում, գոնե ասեն լավ, այսքան բան բերեք այս երկրի գլխին։ Չէ, որտեւ իրանք վերլուծության ունակ չեն, իրանք չեն կարողանում ռեֆլեքսիա ենթարկեն իրենց արարքները եւ խոսքերը եւ իրենց արարքների հետեւանքները չեն կարողանում հաշվառեն։ Դա լուրջ պրոբլեմա իրականում։ Որտեւ անելը քիչ է կամ ինչ որ բան պլանավորելը քիչ է, դու պետքա մի քանի քայլ առաջ կարողանաս հաշվարկես, որ հետևանքները հասկանաս, գնահատես ռիսկերը, կանխես կամ այդ գործարքը չանես, որովհետեւ դա բերելու է ինչ որ աղետալի հետևանքների։ Նրանք ունակություն չունեն, դա չեն կարողանում, ու բնական է, որ երբ որ դու սկսում ես քննադատել, իրանք զարմանում են, ասում են, բայց ես ուզում էի, որ լավը լինի, ասում ես, հալ ուզում էի, բայց չստացվեց։ Ու դու ես մեղավոր, որ չստացեց, որովհետև դու չես հաշվառել։ Որովհետև դու չես գնահատել ռիսկերը, դու չես հաշվառել նախատեսել ինչ հետևանքներ կարող են լինել այս ռիսկերը։ Այդ ուրիշ հարց է։ Այդ առանձին բաժնի արել, հա։ Այսինքն իրանք ռեֆլեքսիա այլ ուրիշ խնդիր ունեն։ Երեք արվեստագետները ճաշկերույթի էին հրավիրված պաշտոնակատար, նախագահի պաշտոնակատար Ալե Սիմոնյանի մոտ։ Մի ուզվի ես ուզված տեսնում ես նայմ։ Այդ ինչ է հիշացնում, կհիշեք երևի խանում է տենց բան կար, բեմադրություն կար, երբ որ հարուստ ու որիշ հայը, իր աղջկան ուզում է բան անել, ուզում է ազնվական դառնա, ու մի հատ աղքատ սննկացած բանը արիստոկրատիա հետ է ուզում ամուսնացնի աղջկան վրացին։ Այդ ամբողջ պատմությունը փոխում են իրան, ուրիշին են ցույց տալիս։ Այո, այո, բայց ընդհանուր իմաստը այն է, որ մարդ կա, ով հարուստ է, բայց բան չունի, ռադասլովնի չունի, ինչ քուչի շունը պրոստ լիքը փող ունի, ու կա ազնվական մեկը, ովը բացարձակապես աղքատ է ու ուզում է իր ֆինանսական դիրքը բանանի, այդ ամուսնության միջոցով նրանք այդ հարցերը լուծում են, աղջիկը ստանում է ազնվականի դիտղոս, նրանք էլ ստանում են աղջկա օժիտը եւ հարստությունը։ Այ երեք դա ենք մենք բանալ, այսինքն Ալեն Սիմոնյանը, որը ունի հնարավորություններ, փող, ասած է բյուջեի վրա, նա կարա պարքեվա վճար դուրս գրի, նա կարա ինչ-որ բարիքներ նվիր, ու այդ այսպես կոչված ինտելիգենցիան, որը Ալեն Սիմոնյանի ստատուսը բան են անում, որ տեսեք, որ ես ընդունում եմ ինտելիգենցիան եւ ինտելիգենցիան ինձ բան անում, խոնարհվում է իմ առջև, եկել են ինձ խնդրում են եւ ես եմ որոշում, իրանք այդ փողը կստանան, թե չեն ստանա։ Սա է տեղի ունեցել, այսինքն փոխադարձ, ինչ որ ինքնահաստատման ընթաց կա, Ալեն Սիմոնյանը ինքնահաստատվել, որտեղ ինքը սենց մեծ մարդկանց մեջ ավտորիտետ է, ինքնահաստատվել, արդեն Չեքիջյանը չի հիշում ինչի համար է, որ ինչի համար է գնում, բայց Չեքիջյանը արդեն չի հիշում, որ ինչի համար է գնում, այդ վիճակում է լույս։ Հիմա դա կարող է Չեքիջյանը գալիս էին ասել, ձեր Ամիրխանյանը կարող է մի բան փոքր, լսի, Ամիրխանյանը իրան հիշեցնում էր, մենք եկելինք ստեղից մի բան փոքր, բայց սենց հիշում է, հետո ինքն էլ է մոռանում, ինքն էլ է արդեն այդ վիճակում, մենք էլ ներս Ռումել Մատևոսյանը ինքն է մոռացա, օհո, իբրև դա Ռումել Մատևոսյանն էլ հիշում է, ով էր այնտեղից ամենը մարդ էլ չկար, որ հիշեցնեն։ Հա, հուշարար կար հետևից գալիս, ասում են։ Այսինքն, այստեղ ինչ որ բեմադրական բաներ, որ ամեն մեկը ինչ որ բաներ ուզում փոկեր իր համար էս իր վիճակից։ Որ ուր տանի իր հետ, Արմին է։ Իրանց մի ոդկը, ես մի ոդկը, ես ինձ որտեղ եմ դյուս ոդկը։ Մենք կարող ենք այդ ինտելիգենցիան հրավիրել, այստեղ հարցնել, ասենք դու եք քի գնացել, ասես դու ո՞ն է գնացել, որ։ Չեքիջյանը հաստատ կասի, Ռուբեն Մատևոսյանը Նարո Շուպչյան, այո, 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 կարևորը բայց շատ ես, այո, բայց եկեք սոժանտունեք, որ այս բանը պետք է նրա համար, որ Ալեն Սիմոնյանը իր այդ
ստանա այդ ազնվականության ստատուսի բանը փոշի նստի վրա։ Դու ես ճիշտ մեխը խմեց իրենի, որ պիտի ածնի ջուրը ինքնաց։ Շնորհակալություն, խնդրի։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես պիտի խնդրեմ ձեր տեղը զիջեք պարոն Մինասյանին։